Կորաշկ նամենոր ուղերցների շարք, դու նրա զավակն ես։ Նախորդ 7 օրերի ընթացքում մենք տեսանք, թե որքան կարևոր է Աստծուն փառաբանելը, երկրպագելը եւ նրա հետ մտերմություն ունենալը։ Այդ մտերմությունը պահելու համար շատ կարևոր է փառաբանության կայուն ընթացք ունենալը, այն նման է շնչելուն, առանց թթվածնի մենք չենք կարող ապրել։ Փառաբանությունը պետք է լինի հավատացյալի շնչառությունը։ Սիրելի բարեկամ, Աստծո հանդեպ մեր փափագն արտահայտվում է փառաբանության մեջ, իսկ Տիրոջ մեծագույն փափագը մեր հանդեպ արտահայտվեց այն ժամանակ, երբ նա մեզ իր զավակները դարձրեց։ Սա հենց այն է, ինչի մասին կարդում ենք Աստվածաշնչում։ Ընթերցենք առաջին Հովանու 3-րդ գլխի առաջին խոսքը։ «Տեսեք, ինչպիսի սեր շնորհեց մեզ Հայրը, որպիսի Աստծո որդիներ կոչվենք»։ Տեր Աստծուն ուղված փառաբանության մասին ուղերձների այս շարքն ուզում եմ ավարտել Սուրբ Ֆրանցիսկոս Ասուզացու հայտնի աղոթքի տողերով։ Ընթերցենք նրա աղոթքը. «Ո Տեր իմ, ինձ խաղաղության գործիքը դարձրու, ատելության տեղ թող որ սեր ցանեմ, վիրավորանքի փոխարեն ներում, կասկածի վայրում թող ցանեմ հավատք, վհատված հոգում հույսի խմդություն, խավար կյանքերում քո լույսը ցանեմ, վշտացած սրտում սուրբ ուրախություն. Օ հզոր Աստված, շնորհիր ծառայիդ, որ ես չձգտեմ երբեք ու երբեք լինել սփոփված, այլ սփոփեմ մարդկանց, հասկանալու տեղ լինել հասկացված, և ոչ թե սպասեմ, որ լինեմ սիրված, այլ սիրեմ նրանց. Քանզի տալու մեջ մենք ստանում ենք միշտ, ներելու դեպքում ներում ենք գտնում, և մեռնելու մեջ ծնվում ենք կրկին հավիտենական նոր կյանքի համար. Ամեն. Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, քաջալերում եմ քեզ, որ քո կյանքի առաջնահերթությունը դարձնես Տեր Աստծուն ժամանակ հատկացնելը և այդ ժամանակի մեջ նրան ուղված փառաբանությանը հատուկ տեղ տալը։ Կրկին ու կրկին փառաբանությունն ու երկրպագությունը քո կյանքում դիր առաջին տեղում, եղիր օրհնված, ուժով նորոգված, Տիրոջով զորացած և առատորեն լցված նրա անպատմելի շնորհքով ու ողորմությամբ։ Հիշիր, որ դու Աստծո հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս սիրով և աղոթքով Արման Մանուկյան։